Marek, Marek. Hej, čo manak? Թողը բերիր։ Դու երեկ երևի չաս կցարա, որ կեզ բան բացատրեցի։ Ես հասկնալու բան չունեմ, կեզ ասում եմ փողը բերիր։ Ջան, կեզ երեկ ասի, եսի քերոպի թեմանա։ Արալս ինչ եմ ասում, պատտած ունեմ կեզ է, կո քերոպին էլ հետը։ Սալա, հա? Ախ, ձերերին, ուավ, պատասխան ես տալու, այդ կազյոն, պատասխան ես տալու, պատասխան ասում, դուր պատասխան, ար պատասխանը,